ինչ ակնկալել, ինչ սпасել եւ առհասարակ նմանդատական։ Ակնկալում եմ, որ իրականացվի արդարադատություն եւ կվերածվի խափանման միջոցը կամ գոնե կփոխվի։ Այսինքն կալանքից դուրս գա։ Որպես փաստաբան միշտ է լավատես եմ եւ հենց այդ հավաստիության կանխավարկածում, դատարանի կանխավարկածով եմ ղեկավարվում, որ դատարանը, դատավորը իրականացնի արդարադատություն, որովհետեւ դա իր պարտականությունն է։ Իսկ արդարադատություն իրականացնելու դեպքում տղաները ոչ միայն հիմա պետք է ազատվեն, այլ ընդհանրապես չպետք է նաև լինեին ազատազրկված։ Բայց մենք ունեցանք տարբեր նախադեպեր, որոնք այլ բանի մասին։ Նախադեպեր միշտ էլ կան, միշտ էլ անսպասելի որոշումներ կայացվում են, բայց ես միշտ էլ գոնե միջև սկսվելը հույս ունեմ, որ այդպիսի աննախադեպ կամ ապօրինի գործողություններ դատարանները չեն իրականացնի։ Պարոն Բաբայան, կառավարումից հետո բազմիցս նաև միջազգային կառույցների ներկայացվեց անհամաչափությունը այդ որոշման դատարանի, ինչպիսի արձագանքներ կան այս պահին ձեզ մոտ։ Միջազգային կառույցներից չունեմ այդպիսի տեղեկություն, ինչ արձագանքներ կան, բայց այո, որոշակի հանդիպումներ նաև մենք 5 իրավապաշտպանների նախաձեռնությամբ հանդիպումներ ունեցել ենք տարբեր դեսպանների հետ, ներկայացրել ենք մանրամասն որոշակի քննարկումներ, որոշակի ասելիքներ եղել են, բայց դրանք եղել են փակ ֆորմատով, դրանք ենթակա չեն հրապարակման, իսկ պաշտոնապես հայտարարություններ կամ որևէ այլ արձագանք ինձ հայտնի չի։ Պարոն Բաբայան, փաստորեն օրենքով սահմանված 2 ամիսը լրացել է, ինչքան թե ինչպես կգնահատեք։ Կլրանա վաղը եւ դրանով էր պայմանավորված, որ հենց այսօր են կանոն նիստը, որպեսզի այդ ժամկետի սահմաններում կարողանա դատարանը որոշում ընդունել խափանման միջոցի հետագայի հարցը։